Արցախի հանրային ռադիոյի եթերում վերնատուն գրական գեղարվեստական հաղորդաշարն է։ Տաղավարում աշխատում է Վարդուհի Բաղդասարյանը, ռեժիսորական վահանակի մոտ Ռոմելա Պետրոսյանն է։ Բարեկամներ, Հայաստանի Հանրապետության գրողների միության նախագահ Էդուարդ Միլիտոնյանի հետ օրվա եթերաժամին կզրուցեն գրականության առնչվող մի քանի խնդիրների թարգմանություն, մրցանակներ, հոնորար, շուրջ։ Բարև ձեզ, պարոն Միլիտոնյան։ Պարոն Միլիտոնյան, թարգմանական գրականությունը իրականում վերելք է ապրում հայ իրականության մեջ, բայց ինձ թվում է մենք դարձյալ շարունակում ենք ավելի թարգմանել, քան թարգմանվել, այնինչ մենք կարող ենք ավելի ներկայանալ թարգմանվելով։ Կան այս ուղղությամբ աշխատանքներ, թե դրանք հիմնականում անձնական կապերի միջոցով են, շնորհիվ են, սորաբար այդպես են լինում։ Կա համակարգված ինչ-որ աշխատանք։ Սա պիտի այսպես նայենք, մեր 30 տարվա պայքարը այն եղավ, որ Բուխերում ստեղծվեցին թարգմանական գործի կուրսեր։ Եվ ուրախությամբ նշենք, վերջի տարիներս արդեն այդ կուրսերը ավարտած մարդիկ թարգմանում են Հայաստանում օտար լեզուներով գրքեր են հրատարակում, հայերենից այլ լեզուներ։ Մենք 2015 թվականին իրագործեցինք 1915 թվականին եղեռնազոր գրողների ստեղծագործությունները 4 ֆրանսերեն, անգլերեն, ռուսերեն, գերմաներեն հրատարակություն առանցին գրքերի։ Եվ այդ գրքերի մեջ որոշ մասը թարգմանել էին մեր հայաստանյան թարգմանիչները, մի մասն էլ օտար երկրների թարգմանիչներ։ Ասածս ի՞նչ է, որ գրողների միության աշխատանքը նաև այդ ուղղությամբ որոշակի արդյունք տվեց, և հիմա Հայաստանում կան այո հայերենից այլ լեզուներ գեղարվեստական թարգմանություն անող թարգմանիչներ։ Չմոռանաք մի բան, մենք ընդհանրապես օտարասեր ենք, անվերջ կարող ենք օտարի գրականության, օտարի ստեղծած մի բանը այստեղ տարփողել, խարոզել, բայց իր կողքին ստեղծած մարդու մասին լռել։ Ուրեմն, մենք մեր աշխատանքներով, որ ասեցի այդ թարգմանական պրոցեսը, որ կա, իհարկե գրողների միությունը դրա մեջ իր լուրջ աշխատանք ունի, հիմա տարբեր երկրներում հրատարակվում են ամսագրերում, թերթերում, գրքերով առանցին, հայ գրողների գրքեր այդ աշխատանքի շնորհիվ է մեր կազմակերպությունը տարբեր երկրների գրական կազմակերպությունների կամ խմբագրությունների թարգմանիչների հետ աշխատում է։ Դրա արդյունքն էր, որ մենք այստեղ կազմակերպեցինք թարգմանչած տոն, հենց այնպես չէր։ Եվ ասեմ, որ նաև Արցախի գրողներն էլ են թարգմանում, Վարդան Հակոբյանն է, մյուս գրողներից թարգմանվում են գործեր, տպագրվում են։ Մենք թարգմանչած տոն կազմակերպելով մի նպատակ ենք հետապնդել և պիտի շարունակենք հայ գրողի ներկայացնել աշխարհին։ Մենք հրավիրում ենք մարդկանց, ովքեր արդեն այդպիսի աշխատանք արել են, և պիտի շարունակվի, և ամեն տարի նոր հետաքրքիր ծրագրեր են հրատարակչական գրական իրագործվում, և այնպես որ միությունը իր հնարավորությունները հնարավորինս փորձում է օգտագործել այդ ուղությամբ։ Պարոն Միլիտոնյան, միշտ էլ գրական մամու եղել է, այլ հարց է, որ այսօր մի քիչ շատ ունենք, կան հեռուստահաղորդաշարեր գրականության վերաբերյալ, ռադիոհաղորդաշարեր եւ էլեկտրոնային մասով բավականին շատ տպագրված նյութեր ունենք, համացանցի տիրույթը դրա հնարավորությունը եւս ընձեռնում է, գրական թերթ, գրեթերթ եւ մյուս անուն թերթերը, պարբերականները, ինչքան ես տեղյակ եմ, մի քիչ հոնորարի խնդիր կա նաև։ Հասկանում եմ, պիտի ասեք, գրողը, բանաստեղծ արձակագիրը չպիտի մտածի հոնորարի մասին, բայց դա էլ խթանող մի միջոց է, ինչպես մրցանակը, ինչպես թարգմանությունը։ Հիմա այնպես չի, որ նյութը մրցանակ է շահել, մենք պետք է միամտորեն հավատանք, համոզված լինենք, որ դա արժանի է այդ մրցանակին։ Մրցանակներն էլ հարաբերական են հատկապես մեր օրերում, բայց այս հոնորարի խնդիրը ինչ-որ ձևով հնարավոր չէ լուծել։ Գրեթերթում հիմնականում անվճար են տպագրվում, գրական թերթի հեղինակները անվճար են, չգիտեմ, ես վերացական հարց եմ բարձրացնում։ Ժամանակը ոչ միայն Հայաստանում,
այլև բազմաթիվ երկրներում ես տարբեր կոնֆերանսների եմ եղել եւ ձևավորվել է մի այսպիսի զավեշտական կարծիք, որ եթե առաջ հոնորար էին տալիս հեղինակին, հիմա հեղինակն է ինքը վճարում իր տպագրության համար։ Հիմա միայն Հայաստանը չի, այդ յուղի մեջ տապակվում են շատ երկրներ, շատ գրողներ եւ այլն։ Հիմա խնդիրը մեզանում մշակույթի, սպորտի, գիտության, կրթության նախարարությունը որոշակի դրամաշնորային ծրագիր մամուլին աջակցության իրագործեց, որտեղ նաև հաշվի է առել հոնորար տալու խնդիրը։ Օրինակ մեր քաղաքական թերթին, գրեթերթին, Նորքին, Լիտ Արմենիային որոշակի գումար են ավելացրել արտասահման քաղաքականություն ապսակրի, որ նրանք հոնորար տան հեղինակներին։ Բայց անկեղծ ասեմ, այդ հոնորարներ մի այնպիսի գումար չի, որ հեղինակը իր ստեղծածի համար բավարարված լինի։ Չկա այդպիսի բան, որ հեղինակին այսօր բավարարի։ Դա չի լինելու բնականաբար, բայց գոնե մասամբ մի բան լինի։ Դե հիմա այդպես նախարարությունը հաշվի առել եւ որոշակի այդ ծրագիրը այդպես իրագործվում է։ Մեր գրողների միտքում սա հասարակական կազմակերպություն է։ Մեր գրողները սոցիալական հարցերով, եթե մենք նայենք աշխարհում, դուք միություն չեք գտնի, որ իր գրողների կամ ստեղծագործողների միությունների անդամներին անվճար հանգստի օրեր տա ստեղծագործական տներում կենալու համար։ Այդպիսի բան աշխարհում չկա, սա եզակի միությունն է դի մաստով, բայց մեր հնարավորությունները այնքան չեն, որ մենք գրողների միության անդամներին պահենք, նրանց հանգիստ ապահովենք, նրանց գրքերը տպագրենք, հոնորար տանք, չգիտեմ, մեր շենքը ինքը գույքահար պիտի մուծի, պահպանման ծախսեր պիտի լինեն, ընկերներ, մենք իսկ որտեղից եք այդ գումարները կարողանում իմի վեր ստեղծագործական տունը ծաղկաձորի որոշակի մարդկանց են թունում և այդ մարդկանց գումարների հաշվին մեր, այո, թե պետ գնալով սուղ վիճակի, որովհետև ծաղկաձորում միայն բազմաթիվ հանգստյան տներ կան, մեկը մեկից չէ հաճախորդը։ Այդ հնարավորությունն ենք մենք որոշում օգտագործում։ Նաև մեր ընթացիկ աշխատանքում գրողների միության որոշակի սենյակներ վարձակալությամբ են տրվել Դալիճը, թատրոնին, որպիսի աշխատակազ պահես, որ աշխատի, որպիսի շենքը ինքը տիրություն անես, հազարումի հարցումի շենքի պահպանման գոնե ուղղությամբ։ Եվ այլն, սա է մեր խնդիրների մեջ նաև, որ պիտի մենք տնտեսական, սոցիալական այս հարցերը կարողանանք ապահովել եւ ասեմ, որ մենք նաև աշխատակցում ենք մեր, այսպես ասած, մեզ հովանավորող որոշ մարդկանց հետ, որոնք մրցանակներ են հիմնադրում, Հրանտ Սիմոնյանը, Հրանտ և Մանուշակ մրցանակաբաշխությունը, այդպես վերջին 1-2 տարում Նաթելա Լալաբեկյանը մեր մրցանակներից արվա լավագույնների որոշակի ապահովություն եւ այսպես ֆինանսապես ես նկատում եմ, բայց ոչ այնպիսի մեծ գումարներ են դրան, չէ, այնպիսի մեծ գումարներ չկան, ուղղակի մենք մեր միջավայրը, քաղաքական միջավայրը պահելու, խթանելու եւ ասեմ նաեւ մենք աշխատակցում ենք այդ մշակույթի նախարարության հետ, որոշակի ծրագրեր եւ երիտասարդների մասնակի աջակցություններ են լինում դրամաշնորներ։ Սա աշխատանք է եւ պաշտպանության նախարարության հետ մրցանակաբաշխություններ, հանդիպումներ զորամասերում, տարբեր, որպեսզի գրողը ճանաչի, գնա զինվորների հետ հանդիպի եւ այլն եւ այլն։ Այս աշխատանքը ամբողջովին միտված է քաղաքական դաշտը կենթանի պահելու համար, հնարավորություններ ստեղծելու, մարդիկ մասնակցեն իրենց գործերով, իրենց նոր գրքերով եւ այլն եւ այլն։ Սա ամենայն դեպս աշխատանք է պահանջում, որևէ մեկը այսօր չկա, մեծահարուստ լինի թե չգիտեմ բարեխիղճ մի մարդ, որ ասի՝ «Վայ, ես գամ գրողներին օգնեմ, գրողներին», այդպիսի բան ցավոք սրտի, եթե լինի, դա հազվադեպ կլինի։ Մենք մեր կապերով, ընկերական, բարեկամական եւ այլն քաղաքական նաեւ միջավայրի հարգող մարդկանց ինչ որ չափով մենք նաեւ նրանց միջոցներով ենք փորձում այդ մրցանակները, գոնե մրցանակները պահպանել։ Եթերում Վերնատունն է, շարունակում ենք թողարկումը։ Բարեկամներ, ձերուն կնդրությանն ենք առաջարկում հատված Լևոն Շանթի «Հին աստվածներ» դրամայից, կկարդա Վահրամ Փափազյանը։ Բոլորդեք
բան ունիմ ձեզ իսելու։ Գտեսնեք այս տեկեղեցին, որ Կրետը ավարդած է արդեն, և որ բավական ժամանակեի վեր մեր աղոտքները կխնգյանք մեր Աստծուն։ Այս տեկեղեցին նվիրված չէ մեր Աստծուն։ Այս տեկեղեցին նվիրված չէ մեր Աստծուն։ Այս տեկեղեցին, երբ ես կշնեի, ես թել գդրված չէ աշխարհեն, ես կգարձեի, թե գդրված եմ։ Մենք բոլոր սալ, որ թողել ենք աշխարհ ու եկերանաբատ, մեր հոգի խորքը թեր մեծ գդորմ աշխարհ էինք բերել մեզի հետ, ներքին վայելքի ձազուկ կարոտմը, քողարգված հաճույքներու բարակ ծարավմը, մեր անցած գյանքի, գրվի ու հուզումներու ամբողջ նուրբ ու գպչուն ցանցմը և ագամա վերհուշներ։ Այս բոլոր թեր մեզի հետ էր, երբ այս եկեղեցին գշնեինք, այդ ծածուկ քողարգված ուզուներն են շնել այս եկեղեցին, աշխարհ անաբատ եկած, մեզ ետներ սբրտած, աշխարհի այդ կդորն է շնել այդ եկեղեցին, աշխարհին այդ եկեղեցին, մեր Աստծունը չէ, ադոր գամարներուն տակ մենք այլևս աղոթել չենք կռնար, այդ գամարները պետք է քանդվին։ Այո, պետք է քանդենք ու շինենք նորը, նորը, և այդ նոր եկեղեցին պետք է շնենք մենք ինքներս, աշխարհեն եկած տրամը աշխարհի կսկացումներունն է, աշխարհեն եկած վարպետները աշխարհի կասկածողությունն է, աշխարհի արվեստը։ Մարդս ինքը միայն կռնա շինել իր Աստծուն նվիրված տաճարը, իր մեջքովը, իր ձեռքովը, իր խելքովը։ Թե ինչ ձև է ունենալու մեր նոր եկեղեցին, դեռ ես ինքս էլ որոշ չգիտեմ, այ կնստենք, կմիասինք, կխորինք, կմտածենք, կստեղծենք։ Դուք հոս իմ շուրջս, ես հոս կեցած ձեր մեջը, ես ձեր վանահայրը, դուք իմ միապանությունս, իմ իսկ հիմնած։ Միապանություն, ինչ միություն ձեր ու իմ մեջ, կարձես կաբը գինը աչքերես։ Ինչպես է եղեր, որ ես չեմ հասկացել այսքան բարձ բանը, այսքան ագնահայտնի։ Մինչև հոս, մինչև անաբատ կրցերենք մենք միասին, մինչև հոս ես կրնայի բերել ձեզի, մինչև հոս կարելի է բերել մարդը, բայց հոսկյանտին մարդը ինքը պիտի երթա։ Ճշմարիտ է, դուք եք այդ եկեղեցին, պետք է որ մնա, ան է ձեր եկեղեցին։ Կացեք ներս, անգուտա ձեզի անվերջ աղոտքներ ու մխիթարանք, անգբանա ձեզի արքայության դռները, ան գազատե ձեզի բոլոր սատանաներն, ան ձեզի ձեր հացն ալգուտա, ան ձեր հանքիստն ալգուտա։ Կացեք ներս, և թող խաղաղությունը լինի ընձեզ, և ընդամենեսու գնացեք ամեն։ Իսկ իմ փնդրածս ադիգա չէ, իմ փնդրածս աշխատանքն է, ներքին անթուլ ու անգաշկանդ որոնումը, ներքին անվերջ նվաճումները, պարցունք է պարցունք, բարիսպ է բարիսպ, դարագուստեն անտուկներու վրա են, ելքերով անգուններով անդատար խոյանք մտեպի վերինը, դաժանակ իր աշխատանք մտեպի ճշմարտությունը։ Գնացեք ներս, դուք ձեր եկեղեցին, ես ալ երթամ շինեմ իմ եկեղեցիս, բայց այս անգամ ես, միայն ես, և գերդվածքմը, որը վայելլա իմ Աստծու բնակությանը, որու գամարներու տակ իմ խնգելի գաղոտքիս ոչ մեկ պարը գեղչին չէ, ոչ մեկ պարի արձականքը դադարկ չին չէ։ Թե ուր պիտի շնեմ, և ինձև պիտի ունենա իմ այդ եկեղեցին, գրանիտե պիտի լա թե մարմարե, այդ միև նույնն է, որովհետև գրանիտ ու մարմար, որ ցակար ու ամեն տեսակ կար, ես կտողնեմ աշխարհի աստվածներուն, իմ դաջարի սիմքին բանականությունս պիտի լա, սյուներ իմ գամքս ու կմպետնալ ըլլալույ հավատքս, ինչ է խախուտ է, կպլի և գշնենք նորը, միշտ նորը, և դու կուզեիք, որ նա վերջ ունենար, քանի գաբրինք շինենք պիտի,
պիտի շինենք մեր Աստծուն միր դաջարը, շինենք ու փլի, շինենք ու քանթենք, շինենք ու շինենք միշտ, բայց երբեք, երբեք չավարդենք, հենց որ ավարդի, ալ դաջար չաստծո այլ գրադում։ Ավարտվեց Վերնատուն գրական գեղարվեստական հաղորդաշարի օրվա հունվարի 27-ի թողարկումը։ Տաղավարում հյուրընկալվել էր Հայաստանի Հանրապետության գրողների միության նախագահ Էդուարդ Միլիտոնյանը, զրույցը՝ Վարդուհի Բաղդասարյանի, հնչյունային ռեժիսոր՝ Ռոմելա Պետրոսյան։ Կհանդիպենք